Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն կշարունակի Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողություններից հետո Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ռազմագերիների փոխանակման աշխատանքը։ Իսվեսիային այս մասին ասել է ռազմակերպության նախագահ Փետեր Մաուրերը։ Նա միաժամանակ հավելել է, որ ռազմագերիների կարգավիճակի հարցը պետք է կողմերն իրենք որոշեն։ Մաուրերի խոսքով Կարմիր Խաչն անմիջական հասանելիություն ունի ձերբակալվածներին, սակայն չի կարող նրանց պահման պայմանների վերաբերյալ հանրային գնահատական տալ։ Բաքվում ընթանում է գերիներ Լյուդվիկ Մկրտչյանի եւ Ալյոշա Խոսրովյանի շինծու քրգործով հերթական նիստը։ Նրանք այսօր ցուցմունք են տալիս։ Ադրբեջանը հայ գերիներին մեղադրում է Արցախյան առաջին պատերազմում ադրբեջանցի գերիներին խոշտանգելու եւ այլ հանցագործություններ կատարելու մեջ։ Հայ գերիների թեմային այսօր անդրադարձ է եղել նաև ազգային ժողովի նիստում։ Պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը հիշեցրել է, որ Ադրբեջանը շարունակում է չընդունել, որ գերեվարված անձինք ռազմագերիներ են, նրանց առաջադրված շինծու մեղադրանքներով դատավարությունները շարունակվում են, իսկ մեղադրողը պահանջում է ընդհուպ մինչև ցմահ հազատազրկում։ Նա նաև հորդորել է դիմել միջազգային կառույցներին Բաքվի դեմ պատժամիջոցներ կիրառելու պահանջով։ Մեծ Իտան Անգելիկյու Արամ առաջին կաթողիկոսն այսօր կմեկնի Վատիկան մասնակցելու Լիբանանի քրիստոնյա հոգևոր պետերի հանդիպմանը։ Հավաքին ներկա կլինի եւ ելույթ կունենա նաեւ Հռոմի Ֆրանցիսկոս Պապը։ Նշվում է, որ այս հանդիպման կազմակերպման գործում մեծ է Արամ առաջինի դերակատարումը։ Մարալիկում բողոքի ակցիա է, բնակիչներից շատերը շարունակում են պահանջել անի խոշորացված համայնքի ՀՀԿ-ական ղեկավար Արտակ Գևորքյանի հրաժարականը։ Ցուցարարները պնդում են, որ նա թաղված է կոռուպցիոն քրեական գործերի մեջ, նրան բազմաթիվ մեղադրանքներ են առաջադրված, հետևաբար պետք է հեռանա։ Արտակ Գևորքյանը կասկածվում է պաշտոնական լիազորությունները չարաշահելու մեջ, նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրված չհեռանալու մասին ստորագրությունը։